Իբե իբարտոպ, որ բեռնավորումից արդեն 20 շաբաթ անց սաղմի մոտ ձևավորվում է հիշողությունը։ Մինչև 25 տարեկան հիշողությունը զարգանում է աճման կարգով։ Հետո գալիս է հաստատում փուլը, իսկ 50-ից հետո այն սկսում է թուլանալ։ Ասում մարդը կարող է հիշել 20,000-ից մինչև 100,000 բառ։ Տարիքի հետ հիշողությունը 20-ից 40% թուլանում է, բայց եթե միշտ գլխով աշխատել և ստանալ չափավոր ֆիզիկական ծանրաբեռնվածություն, ապա կարելի է պահպանել հիշողությունը մինչև խորը ծերություն։ Ամենից լավ հիշողությունը պահպանում են դերասանները, գիտնականները և մեղվամուծները։ Արտույթ մարդկանց մոտ հիշողության արդյունավետությունը առավելագույնի է հասնում առավոտյան ժամերին, իսկ բու մարդկանց մոտ երեկոյան ժամերին։ Գիտե՞ք արդյոք։